Եվ Քրիստոս հարյավ իմերելոց օրտնյալ է հարություն է Քրիստոսի։ Սիրելներ հուսամ, ամեն մարդ լավ է եւ գտնախնդե հարության օրերը, որ մեր կյանքի մեջ 50 օր գտնվի, ինչպես 49-50 օր բաղոտ շրջան էր, որպեսի դիմավորեինք մեծ զադիգը, նույն ձևով ալ Աստված իր հարության, իր հաղթանակի, մեր մարդության սփրկության դոնախմբելու օրը տված է 50 օր շարունակ իրար ետևեն եւ դարվա փորոր կիրակի օրերը։ Երբ կգարթայի հոգյանգստյան անունները սիրելիներ, կհիանայի, թե Աստված ինչպես ամենուս մեր մեծերը, մեր փոքրերը, թեր չծնածները անուններով կճանչնա, անուններով կիդե եւ մեծ է իր գիտությունը։ Եվ սիրելիներ, այս զադգվան հաջորդող կամ ընդհանրապես ոյևէ ավակ տոներում, տահավար տոներում, դարին 4 անգամ, երբ կնենք հոգեանգստյան մերելոցի հադուկ հիշատակությունը, միշտ կհանդիպի դիրոջ փրկական, այսինքն մեր կյանքը լուսավորող, ազատող արարքներին հետո։ Եվ ահա երեկվնե սկսյալ գտնենք մեծ զադիգը։ Նախքան հոգեանգստյան մասին խոսել ես իրներ, կուզեմ ասել, որ ինչ եղավ զադիգի հետ միասին։ Զադիգը միայն մարդոցս ապրողներու համար դոնը չէր, այլ նաև ննջեցյալներու։ Եվ եթե վերիշենք, Քրիստոս որպես Մեսիան փրկիչը եկավ, թե ողջերուն, թե մեռելներուն փրկեր։ Եվ 5 դագարանի մեջ, երբ որ պատվերը տվավ, որ ահա Եգիպտոսեն պիտի ելնային, հրամայեց, որ քառնուկը մորթեն, 10-րդ օրը առնեն, 14-րդ օրը խորովեն եւ ուդեն, եւ այդ արյունը քսեն իրենց դունի շեմերու վերևը, որովհետեւ գիշերը մահվան հրեշտակը պիտի անցներ եւ պիտի հարվածեր եգիպտացիներու բոլոր զավակներուն, առաջին զավակներուն, որովհետեւ գսեր ես եմ Տերը, ամեն ինչ պիտի նեմ, որ ծիզի պիտի հանեմ այդ երկրեն։ Նույն ձևով նոր քառնուկը, Հիսուս Քրիստոս, ինքը լալով եկավ Երուսաղեմ ծաղկազարդի օրով, մտավ եւ հայտարարեց իր զոհի մասին։ Եվ գտեսնանք հատկապես այդ առաջի 3-4 օրը, որ քարոզեց, բդուղ փնտրեց, արագները պատմեց քալեստյան եւ արքայության մասին, վերջը մատնվեցավ, վերջը խաչվեցավ, դակնապներում էջ մտավ, ամեն մարդկային գիրկ կրեց, բացի մեղկեն, եւ վերջը վերջո քերեզման մտավ։ Եվ ընդհանրապես մենք ասենք 3-րդ օրն է, որ հարություն առավ։ Սակայն Քրիստոս քերեզման մտած ամենն ալ բարավ չէր, ոն չէր բարգած միայն։ Մեր Սուրբ հավատքը գսե, որ Քրիստոս 3 օրերի ընթանումերը սկսյալ գիչնե դժող եւ դժող կգավերե, հատկապես շաբաթ օրը, հարության օրը։ Ինչ կլար նախ եւ առաջ։ Մարդկությունը մինչև Քրիստոսի մահվան հաղթանակը, այսինքն Քրիստոսի հարությունը, միշտ մեղքի եւ սատանայի իշխանության դակ էր, այսինքն բացահայտորեն ազատություն չուներ, եւ բոլոր մեռածները, անգամ արթարները, լույսը չէր ասներ իրենց, հարության լույս, այսինքն սատանան բռնած էր ամենում։ Քրիստոս, երբ որ վարգիչնա եւ դժող կգավիրե, այսինքն սատանան կփախի հոնդեղեն, Աստված վեր կհանե, ապ գաբանքեն վեր կհանե բոլոր արթարները։ Եթե տեսած եք հարության պատկերը, հատկապես անոնք, որ մեր եկեղեցվյո քարտը ստացան, այդ հիշեցումը ստացան, վրան Քրիստոս հարություն առած եւ գերեզմանեն կհանե մեկ հատ գին, մեկ հատ դղամարդ, այդ Աթամը եւ Եվան, այսինքն ես եւ դուք, գերեզմանեն կհանեն, որ այլևս մահը բացարձակ իշխանություն չունի մեր վրա ասելով։ Այսինքն անգամ Քրիստոսի խոսքի համաձայն, գսե, եթե մեռնիք, ասես կենթանությամբ հողի մեջ մնաք, պիտի ապրիք, եթե խոսքերս կգադարենք, եւ ձեր ադիգա վերջը չէ։
Ուրեմն ինչ կլա մահեն հետո։ Մահեն հետո ամեն մարդ մարմինը հոսքը ցկի բնականաբար եւ հոգին երբ որ դուրս գելա երթա դեղը ուր մեր հայրերը սպասարան անվանած են։ Խավարան չեն անվանած, սպասարան անվանած են։ Ուր իրենք հոգևոր հոգի հոգի լալով կսպասեն սպասարանի մեջ երկրորդ գալուստին, որին ամենքս պիտի արժանանանք, երկրորդ գալուստին։ Սակայն երբ որ հոգին գելա արդեն իր արած գործերու համաձայն գսկա իր վիճակը ինչ պիտի լա։ Այսինքն, եթե չարիք գործած է ամբողջ աշխյանքը, այսինքն գործակցած է սադանայի հետ, չարիք պիտի լայ ժառանգությունը։ Բայց եթե գործած է լույսի հետ, աստուծո հետ, աստուծո բաժինը պիտի դառնա։ Եվ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը գեղեցիկ ձևով կնկարագրի, գսե, երբ որ հրեշտակը գուկա հոգին առնելու, եւ երբ որ մարդը չար է, չար հրեշտակներն ար գուկան, ասելով, որ ասի մեր բաժին է, քանի որ դա յանքի մեջ մեզի ծառայած է։ Եվ գսե, ամեն գայան, որ կբարձանան, այդ գայանները երկնքի եւ երկրի մեջ են, որ մարդկային աչքերով չեն կարող տեսնել, գսե, հոն արուդուր գլա բարի գործերու։ Գիշեր հավատով խոստովանի մեջ դողմը գա գսե, որ իմ գործերս քու ադյանի մեջ կերե, քրքի մեջ կերե, այսինքն մեր բոլոր բարի գործերը, ներառյալ միտքերը, խոսքերը, մտածումները, շարժումները քրի գառնվի մեր բահաբան հրեշտակի, չէ՞ որ մենք մեզ նույնում գսենք, որ բահաբան հրեշտակ կա, եւ մենք ունենք մեծ լան կամ բզդիկ, այդ հրեշտակը ամեն օր կարցանագրի մեր կյանքը, մեր ամեն ինչը։ Ուրեմն երբ որ գելնենք այս երկրեն, ճիշտ կլանք հոն։ Հիմա ինչ կլա գոր դժողքը։ Անշուշտ հայրենը մեզի գսեն, որ դժողքը թե վայր է, թե հոգեգան վիճակ է, անձկություն է, հա, երբ որ ավետարանը կներկայացնի, պետք է դուրսը լան արդակին խավարը, ուր պիտի լա լաց եւ ագրաներու գրջդում, այսինքն ցավեն մարդիկ իրենց ագրաները իրարու պիտի զառնեն։ Եվ այդ ցավը սիրելիներ, ոչ թե մարնական ցավն է, որ ինչպես ագրած կցավի կսպասեմ մինչև կժշկի երթալ, այլ հոգիս կջմրտկվի, հա, երևակայցեք մեկը, որ գիտե վաղը, երկու բարակա ասենք, վաղը պիտի հանդիպի թագավորին այդ երկրի, որ իրեն մեծ նվեր պիտի տա իր քիրական կամ մարդասիրական գործին համար, ինչ ուրախությամբ պիտի ապրի այդ օրը, չէ՞, քիշերը չի կնանալ, աղոր կշտկվի, մազերը կնե, ինչ պիտի խոսի, փորձ կնե եւ այլն, եւ այլն, ու դե մյուս օրը մեծ օր է։ Այսինքն իր հոգեվիճակը ուրախության հոգեվիճակ է։ Եվ երագայցեք մահաբաժի մեջ գտնվող հոգին, որ բանդի մեջ է եւ ասած են իրեն նախորդ օրը, որ վաղը քեզի պիտի սպանեն, քնուխը պիտի կդրեն քու հրաց հանցագիտ համար։ Ուրեմն այդ քիշերը թերա լուսի չբացված, այդ մարդ արդեն գմերնի իր հոգեկան տանջանքներում։ Ուրեմն արդակի խավարը, աստուծմե հերու լալը, այդ հոգեվիճակն է, այդ տանջանքն է, այսինքն դժողքը եւ ծրախտը մենք հոստեղեն կսկսենք սերմանել, հոստեղեն կսկսի։ Ես չեմ գրնար ամեն կյանքս ահաբեկչությամբ, գողությամբ, մարդոս չսիրելով, անարգանքով, նախանձով, եւ վերջը հուսամ, որ հարիք պիտի, լույսի մեջ պիտի նա։ Եվ հագարակը, երբ որ աստուծո գործերը, չէ, սաբ Քրիստոս, ինձի եթե գսիրեք, իմ գործերս կնեք, եւ գիծվիք, որ իմ որդիներս եք։ Ուրեմն այս երկու հոգեվիճակներու մասին է խոսքը սիրելի, երբ որ դրախտի եւ դժողքի մասին խոսենք։ Հիմա գարցնեք, ինչ կապ ունի ասի գա մեր ննջեցյալներու հետ։ Շատ կապ ունի, սիրելիներ։ Ինչ կրնալ են ննջեցյալը եւ ինչ կրնանք ընենք մեր սիրելիներու համար։ Ննջեցյալը անշուշտ, եթե բարի կործած է, եթե աղոտ կրած է, նույն ձևով կրնա նաեւ շարունակել մեզի համար աղոթը։ Հատկապես շատերը երբեմն կլսեն, որ իրենց ննջեցյալները կտեսնան, եթե օրինակ երիտասարդ մահ եղած է եւ ընդանիքը շատ գկավի, աստված ադարիթը գուդա, որ երազի մեջ
իրենց կա կամ ձևով մը հոգեգան գաբ մը ստեղծվի, որ ասելու, որ ես հանդարտ եմ, հանդարտեցեք։ Եվ հագարակը նորեն, երբ որ մենք հոգեգան գաբվածություն ունենք մեգումը հետ, որ չարիք գործած է, Աստված ձևով մը գսե, որ ասոր մասին, ասոր համար շատ պետք է աղոթես և ցքես այդ հոգին։ Եվ քանի որ մենք մարդիկս իրենիներ, ինչպես միշտ կսեմ, Աստուծո համար մեռել գոյություն չունի, Աստուծո համար գա մեկը, որ հոգի ունի, հիմա Հոսե, բայց որը պետք է վերջնական ավեսը լատ հավիտենական ճամփորդության մեջ, որը մեր մարմինեն ցուրս պիտի լա։ Այսինքն բոլորս հոգիներ ենք Աստուծո համար։ Մենք ոչ թե մարմնավոր էակներ ենք, որ հոգի ունենք, ոչ, մենք հոգևոր էակներ ենք, որովհետև հոգևոր էակներ ենք և մարմին ունենք ժամանակավոր։ Արդեն մահ ինքը գսե, որ մարմինն է առանց հոգիի։ Եվ մենք Աստուծո հոգի մաս կազմելով, ինչպես Քրիստոս գսե, բոլորս մարմնի անդամներն ենք Քրիստոսի, կգնանք աղոթել մեկս մյուսի համար։ Ուրեմն այդ է պատճառը, որ մենք հոգեհանգստյան արարողություն կկատարենք, այսինքն քովքովի գուգանք և մեր ննջեցյալը, այսինքն մեկը, որ ննջած է, պիտի արթնա, իրեն համար գաղոթենք, որ Աստուծո ողորմությանը արժանանա, Աստուծո լույսին արժանանա, և հատկապես զադիկը լույսն է, որ գդարած է մեր սիրելիներու հոգու վրա։ Նայեցեք Հովանու ավետարանի մեջ 13-րդ գլուխ 34-րդ համար, ինչ կսե դերը։ Նոր պատվիրան մը գուդամ ձեզի, սիրեցեք իրար, ինչպես ես ձեզի սիրեցի, դուք հալ իրարու սիրեք։ Այսինքն ոչ միայն սերը մեր շուրջիններու հանդեպ է, այլ մեր սիրեցյալները, որոնց որ գործը ցուցեր ենք, նույն սիրով կշարունակենք իրեն համար աղոթել և Աստուծո ողորմությունը խնդրել։ Ուրիշ տեղ Մատթեոսի ավետարանի մեջ, որպես հավաքական աղոթքի օրինակ, Մատթեոսի 18-19-րդ համար գսե, և գսեմ ձեզի, որ եթե ձեզ մե երկու հոգի երկրի վրա միապանին ոևէ խնդրանքի համար, ինչալ որ խնդրեն, եկնավոր հայրս պիտի կատարե անիրա։ Եվ մենք այդ երկու հոգին ավելի են լալով, այսօր կորոնակա երկու հոգյա չեն գմարակու հավաքվիլ, բայց ասածս, որ հոգիանգիստը հատկապես երբ որ պատարագի վերջ կլա, մենք գուքան տիրոջ ամենեն մեծ խորհրդի առջև նախ կաղոթենք ինքզինքնիս, մեզի կպատրաստենք կհաղորդվինք, վերջը կուզենք, որ այդ սիրույն նաև հաղորդագիցը լա մեր սիրեցյալը, որ մեզ մե ժամանակավորապես բաժնված է։ Եվ Քրիստոս կսե, եթե իմ անունովս փամը խնդրեք, Աստված անպայման անիգա պիտի շնորե ձեզի։ Ուրեմն կսե, որ ձեզ մե երկու կամ երեք հոգի միապան որևէ խնդրանք, մենք չար որ խնդրեն, երկնավոր հայրը պիտի տա։ Եվ այսօր մասին մեր հայրերեն Սուրբ Վարդան Այգեկցին հրաշալի ձևով գսե, ննջեցյալի համար ըրված աղոթքը իր սիրելի կողմ է, գրնա իր հոգին թժողքեն դրախտ տանի։ Այսինքն այդ չափ զորավոր է մեգումը աղոթքը և ողորմություն այդ սիրելի սիրելի անունով, որ գրնա Աստուծո քութը շարժել և դեղը դեղ փոխել։ Եվ հո սիրելիներ, աղոթքին զուգահեռ կուզեն հիշեցնել, որ բոլոր մեր արարողությունները իրենց մեջ մարդասիրական ողորմության բաժին ունին։ Երբեմն մարդիկ հոգեհանգստի համար գսեն, որ չա պիտի վճարեն։ Հոգեհանգստի համար չեք վճարել, սիրելիներ, դուք ձեր սերեն բխած ողորմությունն է, որ գնեք ձեր սիրեցյալի հոգին համար։ Ոչ թե այդի սերվիս մնե, որ վճարես եկեղեցին կամ քանանը, ոչ, այդի ձեր սրդեն պխած, այդ որ համար կգոչվի սրդապուխ ողորմություն։ Նվերն է, ոչ թե անցին, եկեղեցին, քանային, այլ ձեր սիրելին, որովհետև ինքը քանի որ ուրիշ աշխարհ է հիմա, դեր ասա, որ ձեր գործերով պիտի կրնակ իրարովներ, ձեր սիրով, թուք ձեր լուման գուդակ, ձեր թերամը գուդակ, կամ ժամանակը գուդակ, աղոթքը գուդակ, որպեսի ձեր սիրեցյալին ողորմությունը լա դիկա։
Եվ ադե պատճառը, որ մեր եկեղեցվո հոգեանգստյան առողություններ սենեն, մշտապես հոգեսուրժ գլա, մադաղ գլա, հոգեջաշ գլա, այս ամեն ինչը, այդ սիրելին, որ պիտի դայիր, բայց քովը չէ, կուդաս իր անունով Հիսուս Քրիստոսին եւ ադիգան մեծ ողորմություն գլա իրեն համար։ Գիշեմ առակ մը, երբ որ հայր եւ որդի կմահանան, եւ այդ առաջի շրջանը, առաջի 40 օրը, երբ որ մահացած կլան, այն աշխարհը, ուր որ են, ուր որ շատ դոտ կլա, ջուրի պես բագաս կլա, հորը եւ զավակին ջուր կդրվի, լիուլի, ջուր կդրվի, որ խմեն, որտեղ որ շատ ջուր ունին։ 40 օր հետո զավակը կանաթանա, որ իրենց այլևս քիչ ջուր կբերեն։ Կդառնա հորը, կսե հայրիկ, կսե ինչու՞ մեզ այլևս ջուր չեն բերեր։ Ինչ կլագոր, մենք ջուրի պետք ունենք։ Հայրը գսեր զավակս, երբ որ նոր մահացեր էինք, ամեն մարդ մեզի գիշեր, ողորմություն գներ, աղոտ գներ, 40 անցավ, ամեն մարդ իր գործին վերադարձավ, այլևս չենք իրենց խորհուրդներում մեջ, իրենց գործերում աշ չենք կազմեր։ Ասիկ ազ գծեցնե, որ մենք ինչքան ալս փաղած ենք սիրեներ, մեր աղոտներով եւ մեր ողորմությամբ կթեթևցնենք մեր ննջեցյալներու հոգեգան վիճակը, ողորմությունը գխնցրենք Աստուծո, հա արդեն ողորմություն, յուղ պարենգու կա, որ հին ադեն հռոմեացիները գործազեին վերքերը փարադելու համար, արդեն յուղագին ադ կնշանակե, որ մենք մեր ունեցվածքեն յուղի բաժին կանենք եկեղեցի, այսինքն ողորմություն կանենք, որտեղ առաջ աս ամեն լույսերը յուղով են գվարվել։ Ուրեմն այդ չափ կարևոր է սիրելիներ ննջեցյալի համար ողորմությունը մելը, աղոտքով, նվիրատվությամբ, ներյալին հասնելով, մեր ժամանակը դրամատրելով, երբեմն անգամ ցանցալի մարդոց մտի գնելով, հա, որտեղ երբեմն մենք ճղային գլանք եւ չենք ուզել մեկումը լսել։ Եվ որպես վերջապան սիրելիներ, հռոմեացի թղթին մեջ Պողոս առաքյալը կխոսի յանքի եւ մահվան մասին, որը կփաստե, որ մենք Սուրբ Արությամբ բոլորս արդեն յանքեն մահ անցած ենք։ Ուրեմն գսե հռոմեացիս 14:8-9։ Եթե գաբրինք, տիրոջ համար գաբրինք, եթե գմեռնինք, տիրոջ համար գմեռնինք, որ գնշանակե, թե ըլլա յանքի եւ ըլլա մահվան մեջ տիրոջ կպատկանինք։ Այսինքն ինչ վիճակի մեջ ալ որ ընանք, եւ հատկապես երբ այս ժահրը, կորոնան ամենուս թուրը ձեծած է, կարծես ամենուս դունը կոցած է, վախի եւ մահվան տագնապը կա, այո, պետք է զգուշ ընանք, պետք է զգուշ ընանք, բայց չմտնանք մեր դուներում այդ սրբնեղությամբ, մտահոգությամբ, վաղվա քալիքի եւ վախնանք մահեն, որովհետև Քրիստոս իր հարությամբ նախ գող կրդեց, ինչպես կսենք, մահվան բզ մահ կողյած, ոտքի դա գրա մահը, եւ երկրորդը, որ ավելի սարսափելին է հատկապես այսօր, մահվան վախը հանեց մեր մեջը, ասելով, որ անգամ եթե մեռնիք, պիտի ապրիք, եթե իմ խոսքին հավատանք, եւ Պողոս առաքյալը գուկա ասելու, որ եթե գմեռնինք հալ, գաբրինք հալ, Քրիստոսի կպատկանինք։ Եվ Երանի սիրելիներ, Սուրբ Հարության տոնը ամրանքրե մեր մեջը, այս օրերուս հատկապես, երբ որ մենք նեցու ժամանակ ունենք աղոտքի, Աստուծո հետ զբաղելու, որ մենք այդ հաստատուն հավատքի մեջ մնանք, հարության խորհրդի մեջ մնանք, որ մենք այլևս մահկանացուներ չենք, եւ անդամ եթե մեռնինք, ադիգա ժամանակավոր բաժանում է, եւ Աստված նորեն մեզի հարություն պիտի դա իր առջևը գենալու, արդարները հավիտենական կյանք եւ մեղավորները հավիտենական տանջանք։ Իմ խոսքս կուզեմ սիրելիներ ավարտել մասնավորապես այն անձանց, ովքեր որ անցնող տարիներին կամ այս տարի կամ նախորդ տարիներին հատկապես իրենց սիրելի եւ երիտասարդ զավակները գործընծուցած են, անհնար է երևակայել ձեր ցավը, սիրելիներ, անհնար է, ես այդ չեմ հասկանալ, բայց ես վստահ եմ մեկ բանին, որ այդ բաժանումը մեզի համար ժամանակավոր է, եւ այդ բաժանումը պետք է ոչ թե մեզի Աստուծո հերացնե, ասելով ուր է Աստված, այլ պիտի ավելին մոդեցնե, իր ողորմությունը խնդրելով, որտեղ ուրիշ ճար չունենք,
Եթե իր հետելանք, թե մենք կմխիթարվենք, թե մեր ննջեցյալը մեր աղոթներով, Հիսուսի անունով ելված աղոթներով. Եթե հեռանանք, թե մենք պիտի չարանանք, և թե մեր սիրեցյալը, որ ննջեր է, իրեն համար բան չեն կրնարներ. Վստահ եմ, պետք է փառբության մտքեր ունենաք, սրբնեղության մտքեր ունենաք, բայց գխնդրեմ, գաղաչեմ ձեզի, ձեր հույսը չգործընցնեք, որտեղ հույսը, եթե գդրավ, ամեն բան կգդրի. Եվ հույսը ինքը Քրիստոսն է, ինչպես ամեն անգամ հաղորդության ադենք ասենք, սա է կյանք, հույս, հարություն և քավություն մեղած, այդ հարությունն է, որ մենք կապրենք այսօր և այդ հույսն է։ Շարունակեցեք աղոթել սիրելիներ, առաջիկա 50 օրը, դոնախմբության օրեր են, բահոց օրեր չեն, բայց նաև որպես զգուշացում ասի չի նշանակել, որ պիտի վերադառնանք մեր հին կյանքին, մեր հին սովորություններում ըլլա ուդերիքի սովորությանը, ըլլա մեղսալից սովորություններին, ոչ, ինչ նպատակ, որ դրած էինք մենք Բաքի Ադեն, որ նոր մարդ պիտի լանք, պիտի սկսինք այդ նոր մարդը, հարության մարդը մեր մեջ սնինք, լավ սովորություններով, բարեկամությամբ, համբերությամբ, իրարու քովափանելով և աղվոր քաջալերական խոսքեր ասելով և ոչ թե միայն իրարու փնովելով և այլն։ Թող Աստված զորացնե ձեզի սիրելիներ, թող Աստված ձեր սիրելիները խաղաղության մեջ պահե և հիշեք, եթե մեռնինք, եթե ապրինք, նույնն է, Քրիստոսին կպատկանինք, որովորդնյալ եք Հավիդյանս Հավիդենից, ամեն։